Խախտումներով կիրառել է Զարիա 3 տեսակի այդ միջոցը, թե ոչ։ Ես կարծես թե այս հարցին գրեթե բոլոր ճեպազրույցների ժամանակ պատասխանել եմ, չէ, շատ հստակ պատասխանել եմ, որ ինձ բնականաբար գրությամբ տեղեկատվությունը փոխանցվել է, քանի որ բոլոր պետական մարմինները պարտավոր են պարզաբանումներ ներկայացնել մարդու իրավունքների պաշտպանին։ Այս առումով իմ հիմնական մտահոգությունը, որը ես հաղորդակցել եմ թե ներքին գործերի նախարարությանը, թե քնչական մարմնին, այն է, որ կարծում եմ, որ այս տեղեկատվությունը մասնավորապես հաշվի առնելով այն, որ շատ մեծ հնչեղություն է ձեռք բերել հարցը, հանրային վերահսկողության տեսանկյունից կարևոր է եւ առաջնահերթ է, որպեսզի հասանելի դառնա նաեւ հանրությանը։ Այս տեսանկյունից հիմնական խնդիրը, որը ինձ հաղորդակցվել է, եղել է նախաքննական գաղտնիքի հետ կապված, ես դարձյալ պնդել եմ իմ տեսակետը նախաքննական գաղտնիքի իմաստով եւս, խնդրելով քննարկել այն հարցը, որպեսզի այս տեղեկատվությունը հասանելի դառնա թե հանրությանը, թե լրագրողներին, հատկապես լրագրողներին նաեւ դրամադրելու տեսանկյունից, նկատի ունենալով նաեւ լրատվական գործունեության ազատության այդ կարևորությունը մեր հասարակական միջավայրում։ Մնացել հարցերի առումով, այսպես ասեմ, հայտումներ կան, որ բնականաբար ես իմ գործիքակազմով պարզապես չեմ կարող իրականացնել։ Ինձ քնչական մարմինները տեղեկացրել են, որ իրենք այս պահին համապարփակ քննություն են իրականացնում, բայց բնականաբար շատ հետևողական ենք հարցի հետ կապված, անընդհատ ենք հաղորդակցությունը իրենց հետ վարում եւ բնականաբար հետագայել ուրախ կլինամ, որպեսզի միասին քննարկման առարկա դարձնենք այս հարցերը։ Պատասխանը տվել են ձեզ, դուք պարզապես իրավունք չունեք հրապարակելու, ճիշտ եմ հասկանում։ Քանի որ նախաքննական գաղտնիքի հետ կապված այդ սահմանափակումը գոյություն ունի, բնականաբար ես ինքնին ցույց չեմ տա նախաքննական գաղտնիքը, նախաքննական գաղտնիքի հետ կապված օրենսդրական կարգավորումները խախտողը դառնալ, որովհետև նորմալ չի լինի։ Այո, այո։ Եվ օրինակ պարզ է, ինչու ոստիկանները չեն անցնում որևէ քրեական վարույթ։ Ես այս հարցն եմ հաղորդակցում անընդհատ իմ գործընկեր պետական մարմիններին, պահանջելով, որ ըստ էության հասարակության բոլոր սուբյեկտները, ներկայացուցիչները, բոլոր դերակատարները, լինեն դրանք պետական մարմինների ներկայացուցիչներ կամ քաղաքացիներ, այո, պետք է պատասխանատվություն կրեն իրենց ոչ իրավաչափ գործողությունների համար, եւ այո, ինձ համար էլ է կարեւոր եւ շատ դեպքերում հարցական, թե ինչու օրինակ տարբեր դեպքերով իրավասու մարմինների ներկայացուցիչների նկատմամբ չկան հարուցված քրեական հետապնդումներ, կարծես թե քննչական կոմիտեի նախագահը։ Ես բնականաբար չեմ կարող փոխանցել այն գաղափարները, այսպես ասած, որ ընկերներն են ինձ հետ կիսում, կարծում եմ կարող եք իրավասում մարմիններից, կարծում եմ կարող եք իրավասում մարմիններից իրեն այդ տեղեկատվությունը ճշտել, նաև էթիկայից ելնելով, բայց ուզում եմ հատուկ արձանագրել, որ ոչ միայն ինքս հետևական եմ հարցերի հետ կապված եւ այս բոլոր վարույթների ավարտին, որովհետեւ կարեւոր է, որպեսզի վարույթը ավարտված լինի, քանի որ հիմա ցանկացած պարակայում, երբ դուք եք բարձրացնում, օրինակ, գործի քննության արդյունավետության հետ կապված հարց կամ ես եմ բարձրացնում, մեզ ըստայության հիմնական պատասխանը այն է, որ սպասեք քննությունը ընթանումը, հետո կհասկանանք։ Ես կարևոր եմ համարում, որպեսզի բոլոր գործերի քննության ավարտին մենք այո ունենանք պատասխանատվության ենթարկված համապատասխանանցինք, իսկ եթե չունենանք, բնականաբար թե դուք, թե ես, գործադրելու ենք մեր վերահսկողական գործիքակազմերը այդ առումով պատասխան ստանալու համար։ Այդ պատասխանը ձեր մտահոգությունները փարատել է, թե ոչ, թե ինչու ոստիկանները չեն անցնում քրեական վարույթներով եւ չունեն որևէ կարգավիճակ, ինչը ստացել եք իրավապաներից։ Այս փուլում նորից եմ կրկնում, քանի դեռ չկան ավարտված վարույթներ, մի փոքր բարդ է խոսելը, զուտ իրավական տեսանկյունից բարդ է խոսել դրանց։ Չէ, չէ, ես ինքս ոչ թե հիմա տեղեկատվություն հրապարակելու մասին եմ ասում, այլ ասում եմ այն մասին, որ երբ չկա ավարտված, այսպես ասած, այդ չակերտերում ասված, հա, քննության ամբողջ տեղեկատվությունը, մի փոքր բարդ է խոսել այն մասին, թե օրինակ այս դեպքում կոնկրետ որ անձի նկատմամբ պիտի հարուցված լիներ հետապնդում եւ այլն, բայց այո, ինձ համար էլ է շատ դեպքերում հարց մնում այն, թե ինչու են օրինակ քաղաքացիներ անցնում տարբեր վարույթներով, բայց օրինակ իրավասու մարմինների ներկայացուցիչներ չան անցնում։ Սա արդյոք չի նշանակում, որ ոստիկանությունը քաղաքական իշխանությունից ստացել է անվերապահ աջակցություն գործելու այնպես, ինչպես հարկն է, ինչպես ճիշտ իշխանությունն է պատկերացնում, եւ երաշխիքներ են ստացել, որ որևէ հետևանք դա չի լինելու, չի ունենալու իրենց համար։ Ես դրա վերաբերյալ ըստացություն չունեմ, որևէ հաստատված տեղեկատվություն, ապելին ասեմ, ոստիկանների գործով
կունենանք արդեն ավարտված վարույթներ, այդ ժամանակ նոր կկարողանանք ավելի հստակ խոսել հարցերի վերաբերյալ, իսկ ձեր տված առաջին հարցի վերաբերյալ ես ունեմ հստակ տեղեկատվություն ստացել։ Բայց չեք կարծում, որ այս հանրային հնչեղության գործերը շատ են ձգձգվում եւ ի վերջո հանրությունը չի ստանում պատասխաններ, թե ինչու քաղաքացիներին բռնության ենթարկած պաշտոնյաները կամ իշխանության ներկայացուցիչները պատասխանատվության չեն ենթարկվում։ Ընդհանրապես կարծում եմ, որ գործերի քննության ողջամիտ ժամկետների պահպանումը շատ կարևոր է, բայց դրա հետ մեկտեղ կարծում եմ նաև, որ մենք պետք է հակառակ ծայրահեղության գնանք, այսինքն ենթադրենք, որ օրինակ դեպքը տեղի ունենալու հաջորդ օրը իրավասում արմինները պետք է դեպքի վերաբերյալ պատասխաններ ներկայացնեն եւ վերջնական եզրահանգումներ ներկայացնեն, օրինակ նույն մի փաստատությունների առումով, դա մեթոդաբանության շատ լուրջ խախտում կհամարվի, եթե միջազգային մարմինների առումով դիտարկենք։ Հետևաբար պետք է այստեղ իրոք գտնել այդ պատշաճ հավասարակշռությունը, բայց ես այստեղ մի այլ հարց եմ կարևոր համարում դարձալ, որը պետական մարմիններին անընդհատ եմ հաղորդակցում։ Անկախ նրանից գործի այդ ամբողջ քննությունը, հա, եթե պատկերավոր բարերով ասենք, ավարտվել է, թե չի ավարտվել, պետական մարմինները պետք է նաև կարողանան պատշաճ հաղորդակցություն վարել, թե հանրության հետ, թե զանգվածային լրատվության միջոցների հետ, այսինքն նույնիսկ միջանկյալ տեղեկատվությունը պետք է շատ գրագետ փոխանցվի համապատասխան դերակատարներին, որպեսզի ծայրահեղություններից որևէ մեկի մեջ չընկնենք, բայց նաև չընկնենք ինֆորմացիոն վակուումի մեջ։ Դուք ասում եք պարտադիր չի, որ հաջորդ օրը իմանա հասարակությունը, իսկ ինչքան ժամանակ հետո պետք է իմանա, մի տարի հետո, 10 տարի հետո, երբ։ Դա ժամկետները սահմանողը ես չեմ, ողջամիտ ժամկետների հետ կապված։ Ո՞րն է ողջամիտ ժամկետը։ Աստացան նարեկի մատնանը շատ դեպքի բացահայտման հետ կապված։ Ինդիկատորն է ոստիկանության հետ կապված։ Ես չեմ կարող դարձալ իրավասուել չեմ որևէ հստակ ժամկետ այստեղ հնչեցնել, որովհետև դա ցանկացած գործի հանգամանքներով է պայմանավորված եւ այլն, բայց այստեղ արդեն շատ կարևոր է նախ իրավասում արմինների այդ պատշաճ փութաճանությունը, ինչպես եվրոպական դատարանն է, հա, այդ տերմինը օգտագործում, այսինքն այստեղ առաջնահերթ քննարկման առարկա է ոչ թե ամիսների կամ տարիների քանակ, այլ առաջնահերթ քննարկման առարկա է, թե արդյոք պետական իրավասում արմինը պատշաճ փութաճանություն ցուցաբերել է, որպեսզի կարողանա բացահայտել դեպքի հետ կապված հանգամանքները, օրինակ մի շարք հարցերի հետ կապված, նույնը խոշտանգումների եւ այլ գործերի քննության, ես ինքս եմ բարձրացնել խնդիրներ։ Չէ, նարեկի մատնանշածի դեպքում նորից եմ պատասխանել, ես ինքս չեմ կարող փութաճանություն դրսևորել ես ձեզ։ Դե ես բարբերաբար ստանում եմ, ես բարբերաբար ստանում եմ տեղեկատվություն քննության ընթացքի եւ այլնի վերաբերյալ, այս պահին համենայն դեպս չեմ կարող եզրահանգում անել, որ ընդհանրապես փութաճանություն չի ցուցաբերվում, բայց դրա վերաբերյալ ամբողջական եզրահանգում կունենամ այն պարակային, երբ որ արդեն ամբողջական այդ պրոցեսի վերաբերյալ ինֆորմացիան լինի եւ այդ ժամանակ արդեն կարող են քննարկման առարկա դարձնել։ Տիկին Մանասյանը, երեխաների իրավունքների հետ կապված, օրինակ ՄԻՊ-ը ինչ է անում, որ Հայաստանում երեխաներն ավելի պաշտպանված լինեն։ Մենք հիշում ենք փոքր Վեդիի դեպքը, երբ որ մանկապարտեզի աշխատակիցուհին հարվածներ էր հասցնում, հետո այս վերջերս սահմանադրական դատարանի մոտ, երբ որ բողոքի ակցիա էր իրականացվում, անչափահաս երեխային ստիպում էին կամ առաջարկում էին, որ հայտարարություններ անի քաղաքական բնույթի, դուք ինչ եք անում, որ օրինակ այդ երեխաները պաշտպանված լինեն։ Ես մի քանի անգամ նաև այսօրվա նիստի շրջանակներում նշեցի այդ մասին, բայց բազմիցս եմ նշել, մարդու իրավունքների պաշտպանը այն մարմինը չէ, որ ինքը իր ձեռքի տակ ունենա հենց խնդիրները լուծելու այդ գործիքակազմերը։ Մարդու իրավունքների պաշտպանը ունի մի քանի լծակներ, նախ իր խնդիրը առաջին հերթին խնդիրները բացահայտելն է։ Եվ խնդիրների բացահայտման տեսանկյունից կարծում եմ հատկապես երեխաների իրավունքների պաշտպանության առումով բավականին լայնածավալ աշխատանքներ են իրականացնում, որովհետև գրեթե, եթե խոսքը երեխաների իրավունքներին է վերաբերում, գրեթե ամենօր ենք հաղորդակցում վարում պետական մարմինների հետ։ Հաջորդ գործիքակազմը հանրային իրազեկման աշխատանքների իրականացումը եւ խթանումն է իրավունքների։ Այս առումով ես պիտի անկեղծ լինեմ, ես անձամբ եմ հենց ներգրաված այս բոլոր աշխատանքներում, ես անձամբ եմ շփվում հենց երեխաների հաշմանդամություն ունեցող անձանց հետ եւ այլն, սա կարծում եմ շատ կարեւոր է ներառականությունը ապահովելու տեսանկյունից։ Նաեւ մենք այսպես տարբեր ծրագրեր ենք անում միջազգային գործընկերների հետ, օրինակ UNICEF-ի հետ ծնողաբարության դասընթացներ ենք նույնիսկ կազմակերպել բուլինգի դեպքերի կանխարգելման հետ կապված ուսուցիչների հետ եւ այլն, եւ նաեւ ունենք կոնկրետ դեպքերով իրականացվող երեխաների իրավունքների պաշտպանություն։ Կոնկրետ այդ Վեդի դեպք, այն երբ որ օրինակ այդ երեխայի ծնողները ասում են դեմեր գյուղի
Չեն կարող ասել, նայեք, ես հիմա այստեղ կներեք, հիմա ես պիտի այստեղ միջամտեմ, չանցավ գնաց, որովհետև ես ինքս շատ զայրացել էի այդ նաև հանրային ընդհանուր միջավայրից, որովհետև դա ոչ միայն ծնողներն էին ասում, այլ դա ընդհանուր հանրային դաշտը, եթե նայեիք, շատ այսպես արդարացնող էր ընդհանուր միջավայրը, այն առումով, որ դե հիմա ոչինչ ծնողներն էլ տեսեք, ասում են, որ իրենց ծանոթ մարդկանցից է եւ այլն, հետեւաբար այս կոնկրետ այս դեպքում թե ինչ է եղել բռնության դեպքը կարելի է արդարացնել։ Ոչ, հենց այդ ժամանակ նաև մենք պաշտոնական հայտարարություն ենք հրապարակել իմանունից, որովհետև որևէ դեպք բռնության, հատկապես երեխայի նկատմամբ բռնության որևէ դեպք չի կարող քննարկման առարկա դառնալ այն հանգամանքի հիման վրա, թե արդյոք օրինակ ծնողները նորմալ են համարում բռնության դեպքի արկայությունը, թե ոչ, անկախ ծնողների կամ որևէ այլ անձի տեսակետից կամ դիրքորոշումից, իրավասում արմինները պարտավոր են այդ գործերը պատշաճ քննության առարկա դարձնել, եւ նաեւ պետությունն է պետք է պատշաճ տեղեկացություն տարածի, ոչ միայն պետությունը, նաեւ բոլոր դերակատարները, զանգվածային լրատվության միջոցները եւ այլն, այն առումով, որ երեխայի իրավունքների հետ կապված այս հարցերի վերաբերյալ պատշաճ ընկալումներ ձևավորվեն, ոչ թե հասարակությունում նորմալ լինի օրինակ երեխայի նկատմամբ ֆիզիկական կամ հոգեբանական բռնությունը։ Եվ վերջում Տիկին Մանասյան, արդյոք ՄԻՊ-ում կոռուպցիոն ռիսկ չի համարվում այն, որ դուք ձեր նախկին ուսանողիներին վերցրել եք աշխատանքի ձեզ մոտ, մի հաղորդում էր հերարձակում, որտեղ մի քանի հոգի նշեցին, որ մենք եղել ենք Տիկին Մանասյանի ուսանողները, սա կոռուպցիոն ռիսկ չի պարունակում։ Բնականաբար ոչ, որովհետև այնպես է ստացվել, որ ոչ թե իմ օրինակ արտաքին հատկանիշների, այլ իմ մասնագիտական կարողությունների շնորհիվ ես դասավանդում եմ Հայաստանի հիմնական բուհում, Երևանի պետական համալսարանում, եւ դասավանդում եմ արդեն շատ երկար տարիներ, եւ հայաստանյան միջավայրում առկա գրեթե բոլոր երիտասարդ ուսանողներին կամ անձնապես դասավանդել եմ, կամ նրանք բոլորը ինձ ճանաչում են այն պատճառով, որ կա բնակավար, որտեղ ես կարելի ասել լավագույններից եմ։ Մենք չենք հայտարարել։ Ով ասաց։ Գիտեք հայտարարել։ Իհարկե, բնականաբար անհնար է։ Եվ ձեր ուսանողներն են ընտրվել։ Այսպես ասեմ, մենք ունենք աշխատակիցներ, որ իմ ուսանողները չեն եղել։ Հիմա եթե ունենք աշխատակիցներ, որոնք իմ ուսանողներն են եւ ուզում են ինձ հետ աշխատել, դա այլ հանգամանքի մասին է նաեւ խոսում, դա խոսում է այն մասին, որ մարդիկ ցանկություն են արտահայտում աշխատել կոնկրետ անձի հետ, բայց բացի հայեցողական պաշտոններից, քաղաքացիական ծառայության բնականաբար բոլոր պաշտոնները մրցույթի միջոցով են անձին աշխատանքի անցնում, եւ ունենք բազմաթիվ աշխատակիցներ, ովքեր ճիշտ իմ ուսանողը չեն եղել, բայց ինձ շատ լավ ճանաչում եմ դարձել այն պատճառով, որ ես այն իրավաբաններից չեմ, ում անունը հայտնի չէ, այսպես ասած, կամ հակառակ, այն իրավաբաններից եմ, ում անունը շատ լավ հայտնի է Հայաստանում։ Դուք դա շահերի բախում չեք համարում, ռիսկ չեք տեսնում։ Բնականաբար ոչ, Նարեկ ջան, սա կնարեք, բայց հորինովի արդեն բանեք բարձրաձայնում, որովհետև եվրոպական բոլոր երկրներում, եթե տեսնեք, թե ինչպես են ներգրավում պրոֆեսորների աշխատակազմերում, բնականաբար եթե պրոֆեսորը դասավանդում է այնպիսի հաստատությունում, որտեղ իր, այսպես ասած, դասընթացների միջով անցնում են գրեթե բոլոր ուսանողները, բնականաբար նորմալ է, որ այդ ուսանողներից շատերը կարող են ընդունվել այդ հաստատությունում աշխատանքի։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։